Դերասանուհի Ռոմելա Սարգսյանը վերջին շրջանում պարբերաբար նոր ֆոտոշարքով է հանդես գալիս, որում ներկայանում է բավականին գրավիչ ու սեքսուալ կերպարներով։ Տարիների ընթացքում դերասանուհին արտաքնապես շատ է փոխվել։ Նա չթաքցնում, որ դիմում է էսթետիկ միջամտությունների, սակայն քչերը կհիշեն Ռոմելային մուգ մազերով ու նախքան դեմքի միջամտությունները անելը։ Ռոմելան վերջին տարիներին բավականին հայտնի դարձավ, նա որպես դերասանուհի իր առաջին քայլերն արեց աղթամար հեռուստասերիալում, որից հետո երրորդ գլխավոր դերը ստացավ ամեն տարի կարնանը հեռուստասերիալում։ Իր հարցազրույցներից մեկում դերասանուհին խոստովանել է, որ նման հաջողությունն իր համար էր անսպասելի։ Նա միշտ ներկայացել է բարի հերոսուհիների դերերով, սակայն Ռոմելայի խոսքով ինքը հաճույքով կխաղա նաև բացասական կերպարներ։ Հանրության ուշադրության կենտրոնում հայտնվեց նաև Ռոմելայի անձնական կյանքը։ Վերջերս իր հարցազրույցներից մեկում դերասանուհին խոստովանել է, որ ամուսնացած է արդեն 2 տարի։ Դերասանուհին պատմել է, որ իր ապագա ամուսնուն հանդիպել էր ուսանողական տարիներին, սակայն Ռոմելան որևէ ձև չի հանրայնացնում իր ամուսնու ով լինելը։ Սակայն հայտնի է դարձել, որ Ռոմելայի ամուսինը Աշոտ Պողոսյանն է, ով մասնագիտությամբ ևս դերասան է։ Նա նկարահանվել է Ճամբարում ֆիլմում, Աշոտը 28 տարեկան է։